Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա իմ զրուցակիցը գյուղական կյանքի և ավանդույթների փառատոնի համակարգող Մարիամ Վարդանյանն է։ Բարև ձեզ, Մարիամ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարում։ Ողջույն, շնորհակալ եմ այստեղ գտնվելու հնարավորության համար, Անուշիկ ջան։ Տնական գաթա տատիկի բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Խոսենք փառատոնի մասին, երկար տարիներ շարունակ իրականանում է փառատոնը։ Ինչ հետաքրքիր յուրահատուկ բան կա, որ պետք է լինի այս տարի և չի եղել նախորդ տարիներին։ Այս տարի փառատոնը նշում ենք արդեն 11-րդ տարին և 11 տարի շարունակ առանց դադարի նշում ենք մեր փառատոնը։ Եվ ամեն տարի փառատոնը աճում է իր մասնակիցների թվով, այցելուների թվով, մշակույթով և ժամանցային ծրագրի զանազանությամբ։ Այս տարի այո, ևս ունենք նորություններ, հետաքրքիր, և ասեմ, այս նորությունները պատահական չեն, որովհետև ամեն տարի մենք փառատոնից հետո փառատոնի խորհրդով և գործընկեր աջակից կազմակերպություններով հավաքվում և քննարկում ենք մեր բացերը և առաջարկությունները, որոնք և մենք ունենք և մեր հյուրերի կողմից ենք ստացել։ Եվ ըստ դրա հաջորդ տարի փորձում ենք փառատոնը կազմակերպել ավելի ու ավելի լավ մեր այցելուների և մասնակիցների համար։ Այս տարի մշակութային էլի հետաքրքիր համարներ են սպասվում։ Այս տարի ընդհանուր տեղադիրքը փոխված է, ավելի ակտիվ կետեր են լինելու։ Լինելու են նաև ձիեր, ոզնիներ, կենդանիների պահով, այդպես ասեմ, մանկական հատվածում, եթե մինչ այդ ծնողները երեխաների հետ միասին պետք է մասնակցեն միջոցառումներին, այս տարի զարգացման կենտրոնները հնարավորություն են տալիս ծնողները բերեն երեխաներին թողնեն իրենց մոտ և արդեն հանգիստ շրջել փառատոնի տարածքում և վայելել փառատոնն ամբողջովին։ Ունենք նաև B2B հանդիպումների սրահ, քանի որ փառատոնը աջակցում են նոր սկսվող գյուղական ոլորտի բիզնեսներին առաջընթացի համար։ Ունենք business-to-business հանդիպումների սրահ, որտեղ կարող են ավելի կայացած կազմակերպությունների հետ կամ աջակիցների հետ առանձնանալ այդ փառատոնային ուրախ տրամադրությունից ավելի գործնական կապեր հաստատելու համար, ավելի հանգիստ միջավայրում սեղանի շուրջ իրենց գործնական քննարկումները կազմակերպելու համար։ Նշենք, խնդրում եմ, օրերը, վայրը, պարտադիր նշենք և ժամը, քանիսից քանիսն է լինելու փառատոնը։ Փառատոնը այս տարի լինելու է սեպտեմբերի 14-ին և 15-ին։ Սեպտեմբերի 14-ին սկսվում է առավոտյան 11-ից մինչև երեկոյան ժամը 9-ը, երկրորդ օրը առավոտյան 11-ից մինչև երեկոյան ժամը 5-ը։ Ինչ խնդիրներ է լուծում փառատոնը։ Օգնում է սկսնակ բիզնեսներին, սկսնակ գյուղատնտեսական ոլորտի ստարտափներին, այսպես ասել, գտնել շուկաներ, նոր կապեր, որոնք կօգնեն զարգացնել իրենց գործունեությունը այս ոլորտում, և շատ կարևոր է նոր կապեր հաստատել այստեղ։ Եվ ես համարում եմ այս փառատոնը այդ առումով կայացած, որովհետև մեր մասնակիցներով քեր մասնակցում են 1 տարի, գալիս են ամեն տարի։ Եվ դա է գաղտնիքը, որ մեր փառատոնը տարեց տարի աճ է գրանցում, որովհետև եթե 1 տարի մասնակցում են, նրանք դառնում են մեր մշտական մասնակիցները և իրենց խորհրդով բերում են իրենց հետ նոր մասնակիցներ։ Այո, դա հաջողության մասին է խոսում, կայացման մասին է խոսում, բայց արդյոք այցելուների թիվը, գալու, բերք ու բարիքից օգտվելու, գնելու եւս ստատիստիկան ինչ է ցույց տալիս, ավելանում է թե ոչ տարես տարի։ Այո, եւ մասնակիցների եւ այցելուների թիվը, այցելուները նույնպես սպասում են այսօրվան, ունենք մասնակիցներ, ում հետ կապը հենց փառատոնը վերջանում է, իրենք անմիջապես գրանցվում են հաջորդ տարվա փառատոնին։ Եվ ասում են, որ մենք մյուս տարի նոր տարուց բացի սպասում ենք մեկ այլ կարևոր տոնի, որ համարում ենք արդեն համայն հայության տոն, բերքի տոնը։ Բացի այն, որ մասնակիցներին տրվում է հնարավորություն բերք ու բարիքը վաճառելու կամ ներկայացնելու, այցելուներն էլ ունենում են հնարավորություն օրգանիկ իրենց երկրի բոլոր մարզերից բերված մրգերից, բարիքներից օգտվելու։ Բացի այս մասը օգտակարության, ինչ հետաքրքիր մաս ևս կա ներառված մշակութային, ովքեր են ելույթ ունենալու, ինչ անակնկալներ են սպասվում։
Մշակութային մասում ինչպես ամեն տարի ներկայ է լինելու Վահագ Ռաշ եւ ընկերներ իր 60-ն է անելու փառատոնի երաշտական համարով, նաեւ երեկոյան համերգային հատված ունի Վահագ Ռաշը, որտեղ ելույթ կունենա, եւ Սոնա Շայգելդյանն է հայտնի երգչուհին, ով ներկա կլինի փառատոնի մշակութային հատվածում։ Բացի իրենցից ունենք երիտասարդ տաղանդավոր երգիչ, երգչուհիներ, պարային համարներ, նաեւ նշեմ, որ Հայաստանի ազգային փոքրամասնությունները կներկայացնեն իրենց մշակույթը պարերով, երկերով, երբեմն նաև խոհանոցով։ Տաղավարներում լինելու են նաև ազգային փոքրամասնությունները իրենց խոհանոցով։ Հայաստանի բոլոր մարզերը ներառված են մասնակիցներ կամ բոլոր մարզերից։ Այո, բոլոր մարզերից մասնակիցներ կան, նաև Հայաստանից դուրս արդեն ամեն տարի մշտական մասնակցում է Վրաստանը, ունենք Ուկրաինայի տաղավարը, ունենք նաև ներգաղթյալներ, աֆրիկյան մեծ անհայտ պետություններից մասնակիցներ, ովքեր ելի շատ հետաքրքիր տաղավար են ներկայացնում, անցած տարի ևս մասնակցել են։ Այս տարի ևս մասնակցում են, շատ հետաքրքիր խոհանոց ունեն, ձեռագործ տիկնիկներ, հետաքրքիր պրոդուկտներ են ներկայացնում եւ նաեւ մշակութային համար ունեն հետաքրքիր պարային երգային, որ շատ մեծ գեղեցիկ ձևով ներկայացնում են բեմից եւ իմ ջելեց մեր այցելուների առանձնահատկությունը նաեւ, որ ուրախ տրամադրությամբ գալիս են եւ շատ ուրախ ձևով տանում են ամեն տեսակի միջոցառում։ Երեխաները ևս ակտիվ են մասնակցում։ Այո, երեխաներին մեր փառատոնին յուրահատուկ տեղ ենք տալիս եւ հորդորում ենք երեխաներին բերել այդ քաղաքային աժիոտաժից կտրել, բերել, որպեսզի տեսնեն գեղեցիկ բնությանը մոտ։ Նշեմ, որ տարածքը կանաչ ուսուցման կենտրոնին կից տարածքում է անցկացվում փառատոնը, որտեղ կայուն օրգանիկ գյուղատնտեսության մոդել է, բազմաթիվ բուսատեսակներ, որտեղ անվճար երեխաները հնարավորություն ունեն շրջել, ծանոթանալ, բացի փառատոնին մասնակցելը։ Բացի այդ, ինչպես ասեցի, մանկական տաղավարը, որն արդեն 11 տարի շարունակ երեխաներին սպասվում է գրկաբաց, այնտեղ ամեն ինչ անվճար է երեխաների համար, եւ զարգացնող խաղեր են լինում, եւ այս տարի ունենք նաեւ վարպետաց դասեր ճիշտ սննդակարգի մասին, կազմելու են օրվա ճիշտ սննդակարգը, ինչպես պետք է երեխան սրմվի օրվա ընթացքում։ Կան նաև հետաքրքիր վարպետաց դաս, օրինակ չօգտագործվող լաթերից արդեն պատրաստել պիտանի իրեր, սա ևս անվճար վարպետաց դաս է լինելու մանկական տաղավարում։ Ինչպես ասեցի, նաև զարգացման կենտրոնները մինչև 6 տարեկան երեխաների խնամքով են զբաղվելու, ձիավարության հնարավորություն են ունենալու երեխաները, բատուտ եւ այլ զվարճանքներ։ Մարամ ջան, ամփոփելով զրույցը, եւս մեկ անգամ հիշեցնենք, որտեղ է լինելու փառատոնը, երբ է լինելու, ժամերը եւ պայմանները, ինչպես կարող են մասնակցել այցելուները։ Տեղը Ձորաղբյուր, բանակի 18 հասցե, կանաչ ուսուցման կենտրոն։ Սեպտեմբերի 14-ին եւ 15-ին առավոտյան ժամը 11-ից մինչեւ երեկոյան 9 սեպտեմբերի 14-ին, երկրորդ օրը արդեն սեպտեմբերի 15-ին ժամը 11-ից մինչեւ երեկոյան 5-ը։ Մուտքն ազատ է, կարող են գալ ամբողջ ընտանիքով, ընկերներով, կոլեկտիվներով, աշխատանքային խմբերով եւ վայելել օրը մեր համագյուղացիների, մեր հայրենակիցների հետ։ Տոնել Բերքի տոնը։ Հաջողություն եմ մաղթում։ Շնորհակալ եմ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է United Technical Service-ը, իր գրոհը մասնագիտացված կենտրոնով։ Հաղորդման գործընկերն է Elola ընկերությունը։